Tek asten arten Որ մեր պահանջով այսօր նախագահի հետ հանդիպման համար արդեն պատվիրակությունը նախագահականում է հանդիպման մանրամասները կներկայացվեն երեկոյան ժամը 18:00 այստեղ նախատեսված հանրահավաքի ընթացքում Տեղեկ ասնեմ որ այսօր Երևանի պողոտաներով փողոցներով երթին Միացան մեր բազմաթիվ հայրենակիցներ, որոնցից բոլորին շնորհակալ եմ։ Ամբողջ երթի ընթացքում, ամբողջ երթի ընթացքում, հարյուրավոր մեր քաղաքացիներ դուրս էին գալիս պատշգամբներ, պատուհաններից, ողջունում էին, զորակցական խոսքեր էին հղում, որի համար շնորհակալ եմ։ Այսօր երթը երկու կանգառ ունեցավ։ Մեկը արտաքին գործերի նախարարության մոտ։ Այն արտաքին գործերի նախարարությունը, որի աշխատակիցները վերջին 3 տարիներին գտնվում են սարսափելի ծանր վիճակում։ Գտնվում են ծանր վիճակում, որտեղ երկիրը ղեկավարած վարչապետը հազար մի տեսակ չմտածված արտահայտություններով, հայտարարություններով լինի Արցախի մասին, բանակցությունների մասին, լինի տարբեր երկրների հետ հարաբերությունների մասին, խիստ ծանր վիճակում է դրել մեր դիվանագիտությանը։ Այսօր արտաքին գործերի նախարարից և նախարարությունից հստակ պահանջ ներկայացվել։ Հայտարարության փորձել սրտագրել այն մեծ վնասը, որը Նիկոլ Փաշինյանը 3 հաստրեց մեր երկրի միջազգային վարկին, հայտարարելով, որ Հայաստանում զինված ռազմական հեղաշրջման փորձ է եղել։ Ասել եմ երկրում չկա ժողովրդավարություն։ Իմիջիալոց հիշեցնել, որ այդ հայտարարությունից օգտվեցին միայն Թուրքիայում, բարձր մակարդակով կրկնելով Փաշինյանի խոսքերը, թե Հայաստանում եղել է ռազմական հեղաշրջման փորձ։ Այսօր պահանջ ներկայացվեց արտգործ նախարարությանը ակտիվ բացատրական դիվանագիտական քայլեր ձեռնարկել, որպեսզի մաքրվի Հայաստանի վրայից այդ սև գիծը, որը 3 գտեց Նիկոլ Փաշինյանը։ Երկրորդը Հայաստանի գլխավոր դատախազությունն է, որը հաստող 4 ամիսների իրագործության պատճառով հանցագործությունների համար քրեական գործ չարուցելով Նիկոլ Փաշինյանի չընկրկելով իբրև մեղադրյալ թույլ տվեց, որ այս հայրենազրկով իշխանությունը շարունակի իր կապիտուլացիոն քաղաքականությունը նաև Սյունիքում և Վարդենիսում։ Արդյունքը այն դատարկված շերերն են, կոսված տներն են, արոտավայրերն են, տնազուրկ դարձած հայ ընտանիքներն են, որի ականատեսը եղան բոլորս։ Եթե կասեցվեր այդ ամենը, եթե հարուցվեր քրեական գործ, այսօր մենք կունենայինք լրիվ այլ վիճակ, և դրա համար կրկին պահանջ ներկայացվեց գլխավոր դատախազությանը դադարել դառնալ և մնալ Փաշինյանի անձնական օգտագործման իրավապահ համակարգ, վերադառնալ սահմանադրական հուն, վերադառնալ օրենքի շրջանակներում գործելի հուն։ Այսօր հատուկ մեր երթը կանգ առավ կառավարության շենքի մոտ, որովհետև ինչպես հայտարարեց Իշխան Սարաբելյանը,
Mekkegar karavanı çarşek Mekarkam Mekarkam Yeter Aysteri Heratvi Nikol Paşinyan Ես նորից հիշեցնեմ, որ այսօր ժամը 18:00 այստեղ հանրահավաքում մեր ներկայացուցիչները կներկայացնեն նախագահի հետ հանդիպման մեր ներկայացրած տեսակետների պարզների պատասխանը 18:00-ին Եվս մեկ անգամ առիթից օգտվելով ուզում եմ բոլորին տեղյակ պահել որ այստեղ են հրապարակում մեր շարքերում հայ առաքելական եկեղեցու սպասավորները։ Նրանք այս ողջ ընթացքում մեզ հետ են և հատկապես մեր պահքի այս շրջանում մեր հոգևոր մաքրությունը, մեր հոգևոր մաքրությունը ենթադրում է նաև մեր երկրի հոգևոր մաքրություն, նրանց ներկայությունը, նրանց աղոթքը, նրանց օրհնությունը, նրանց սատարումը, հատկապես կարևոր է բոլորիս համար։